Հետընտրական կրքերը թվում է հանդարտվել են, բայց երկրում լարվածություն կա։ Պատճառները շատ են. գազի բարձրացված սակագին, վերահսկիչ պալատի հաշվետվություն, ներիշխանական տարաձայնություններ ու օֆշորային սկանդալ։ Հատկապես դրանցից վերջինի վերաբերյալ, ըստ ազգային ժողովի հովիտա խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանի, իր դիրքորոշումը պետք է հայտնի ամենայն հայոց կաթողիկոսը, քանի որ պատմության մեջ շրջանառվում է նաև սրբազան Նավասարդ Կճոյանի անունը։ Խորհրդարանն էլ կարող էր խնդրի ուսումնասիրմամբ զբաղվող բազմակուսակցական ժամանակավոր հանձնաժողով ստեղծել։ Սկանդալը հովիտա ներկայացուցչի համոզմամբ վերջնական պարզաբանման կարիք ունի։ Այս հարցը իսկապես համապետական խնդիր է։ Երբ որ մենք ասում ենք արտաքին ուժեր, ներքին գզվրտոց, ներքին բաներ, սա միշտ կարող է լինել, բայց եթե սա մնաց չպարզաբանված, մինչև վերջ չհանգուցալուծված, ուրեմն սա մտած շարունակելի կլինի։ Այստեղ ես կարծում եմ, որ իսկապես պիտի ձևը գտնեն։ Հոհիդան սպասում է նաև Պրոշյանի գյուղապետի սպանության բացահայտմանը։ Պրոշյանում հուլիսի 14-ին տեղի է ունենալու նոր գյուղապետի ընտրություն, բայց դաշնակցությունը շատ ավելի կարևորում է Հրաչ Մուրադյանի սպանության հանգամանքների պարզաբանումը։ Առաջիկա ընտրությունը քաղաքականացնել չեն ուզում։ Կարծում եմ, ազդանշանները կան, որ համեմատաբար հանդարտ մթնոլորտը, կարծում եմ, որ նաև բոլոր ուժերը և քաղաքական և իշխանական գիտակցում են, որ այստեղ արհեստական լարվածություն ստեղծելը, փորձելը զորով հարցեր լուծելը շատ ոթի տեղանքներ է ունենալու և ուզում եմ հավատալ, որ նորմալ արդար ընտրություններ կլինեն։ 2012-13 թվականների համապետական նշանակության 3 կարևոր ընտրություններից հետո հայ հեղափոխական դաշնակցությունը որոշել է 1 տարի զբաղվել իր խնդիրներով ու քայլեր է ձեռնարկելու կուսակցության նկատմամբ հանրության վստահությունը մեծացնելու ուղղությամբ։ Հոհիդա խմբակցության քարտուղար Աղվան Վարդանյանը համոզված է, որ դրա հիմքերը կան։ Այն ազգային պետական արժեհամակարգը, որ կրում է դաշնակցությունը, դրա տեղը բաց է և լինելու է, վստահ եմ, բայց շատ բան ունենք անելու ինքներս մենք։ Մարիամ Բարսեղյան, Ավետիս Տավյան, Երկիրն Այսօր։